Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Միշելը եւ մենք այսօր միասին քննարկելու ենք տիեզերքը։ Մենք բոլորս ապրում ենք տիեզերքի շատ չնչին մասում եւ յուրաքանչյուրը շատ քիչ բան գիտենք դրա մասին։ Եվ ես այսօր ձեզ համար պատրաստել եմ 7 զարմանալիաշփաս տիեզերքի մասին, այնպես որ գնացինք։ Տիեզերքում մոլորակների քանակը բազմազան է, սակայն դրանից ամենազարմանահրաշն է օրելը։ Տմանվելով գրեթե բոլոր մնացած մոլորակներին, այն ունի գազային շերտ, սակայն նրա գազային շերտը տարբերվում է մնացածից, քանի որ այն իր մեջ պարունակում է էթանոլային սպիրտ։ Ինչպես գիտենք բոլորս, էթանոլային սպիրտը հնարավոր է գտնել ալկոհոլային խմիչքների մեջ, եւ գիտնականները պարզել են, որ օրելի գազային շերտից հնարավոր է ստանալ ավելի քան 200 սիպտիլյոն լիտր գարեջուր։ Գիտնականներն անդրադարձել են արագակնային համակարգին եւս նրանք հաշվել են երկիր մոլորակի եւ լուսնի միջև գտնվող հեռավորությունը, որը կազմում է 384440 կիլոմետր։ Եվ հենց այդ թիվն է կազմում, երբ գումարում ենք մեր ամբողջ արագակնային համակարգի մեջ գտնվող մոլորակների տրամագծերը, այսինքն կարող ենք եզրակացնել, որ միմյանց կողք հնարավոր է շարել բոլոր մոլորակները եւ դրանք ճշգրտորեն կտեղավորվեն երկիր մոլորակի եւ լուսնի մեջ։ Մեր երկագնդինի հետ համեմատած տիեզերքում գտնվող գազը բավականին անկայուն է։ Դրա պատճառով լսել որևիցե ձայն տիեզերքում գրեթե անհնար է։ Տիեզերքում հնչած բոլոր ձայները անհասանելի են մարդկային արարածների համար, քանի որ տիեզերքում գազային շերտը այլ է, եւ ի վերջո տիեզերքում օդ չկա, եւ տիեզերքում մեր ականջների խորոշներին հազիվ հասնեն ձայնի ալիքների շատ շնչին ատոմներ։ Ինչն էլ բնականաբար պատճառ կդառնա ձայն չլսելու։ Վակուումային միջավայրում, ինչպես ասացի, ձայն լսելը անհնար է, եւ բացի դրանից ասում են, որ մեր ականջների խորոշները բավականին թույլ են այդ ձայնային ալիքների շատ փոքր ատոմների ձայն լսելու համար։ Արևը ամեն վայրկյան կորցնում է 1 միլիարդ կիլոգրամին հավասարազոր մասսա։ Այս երևույթը տեղի ունենում արեգակի մակերևույթի վրա գտնվող մշտապես տարբեր ուղություններով փչող քամիների պատճառով։ Այս երևույթը դեռ ամբողջովին չի ուսումնասիրվել գիտնականների կողմից, սակայն հայտնի է մի փաստ, որ այդ քամիներից մեկը ունակ է մարդուն սպանելու ավելի քան 160 կիլոմետր հեռավորությունից։ Ամեն տարի լուսինը հեռանում է մեր մոլորակից 4-ից 5 սանտիմետրով։ Կան դրա շուրջ բազմաթիվ պատճառներ, սակայն դրանցից մեկն այն է, որ երկիր մոլորակի պտույտն իր առանցքի շուրջը ամեն օր դանդաղում է 2 միլիվարկյանով։ Լուսնի առաջացման հետ գիտնականները կապում են մի այդպիսի պատմություն, որ այն առաջացել է մի երկնաքերի բախումից երկիր մոլորակի հետ դեռ ավելի քան 3 միլիարդ տարի առաջ։ Ասեմ նաև եւս երկու հետաքրքիր տեղեկություն։ Մեր արեգակնային համակարգում վերջինս 20 տարիների ընթացքում հայտնաբերվել է 1000-ից ավել մոլորակ, եւ ներկա պահից դրանց ամբողջ քանակը կազմում է 1822։ Իսկ երկրորդ հետաքրքիր փաստն այն է, որ սովորական 60 կմ/ժ արագություն ունեցող ավտոմեքենային հասնելու երկիր մոլորակի ամենամոտ գտնվող աստղին կպահանջվեր ավելի քան 48 միլիոն տարի։ Եվ վերջում, որպես 7-րդ հետաքրքիր կետ, ձեզ եմ ներկայացնում մի ֆոտոշարք, որտեղ ցուցադրված է, թե ինչպես է երևում արևածագը տարբեր մոլորակներից։ Այնպես որ կհանդիպենք ֆոտոշարքից հետո։ Այսքաններ իմ այսօրվա պատրաստած թոփը, համաձայնվեք ինձ հետ, որ այն հագեցած էր բազմաթիվ հետաքրքիր տեղեկություններով, և ձեր գիտելիքների բազան հաստատ ինչ-որ չափով ավելացավ, և դուք կհավանեք հոլովակը, կթողնեք մեկնաբանություն, կկիսվեք ձեր ընկերների հետ, և անպայման և ինչ անպայման, այնպես որ կհանդիպենք հաջորդ հոլովակում, հաջողություն։ Հա, մոռացա, լայքեք Facebook-յան էջը, ուշադրություն։